Ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ Միայն ATV-ի հեռուստանկերության եթերում դուք հնարավորություն ունեք դիտելու կամ եկի մրցաշարերում կայացած նոկաուտային հատվածներ եւ իմ կողմից ցուցադրվող այդ հարվածների ճիշտ պաշտպանությունները։ 2003 թվականի կամ եկի Grand Prix առաջնությանը Ալեքսեյ Իգնաշևը կատարեց ձախ աչ ձեռքի ուղիղ հարվածներ, այնուհետև նոկաուտի հասցրեց աչ low kick հարվածով։ Low-kick հարվածը կատարվում է 3 փուլից։ Առաջին փուլում ծունկը ուղիղ դիմացով բարձացնում ենք վերև, երկրորդ փուլում կոնքով պտույտ ենք կատարում դեպի առաջ, նոր երրորդ փուլում կատարում ենք low-kick հարվածը։ Հարվածը նպատակին հասնելուց եւ դիպչելուց հակառակորդի ոտքի այս հատվածին հարվածողը վաստակում է 1 միավոր։ Ինչպես պետք է ընդունի պաշտպանություն այս հարվածից երկրորդ համարի մարզիկը։ Նա պետք է հարվածի ժամանակ ծունկը բարձացնի վերև եւ ընդունի հարվածը սրունքով։ Այս դեպքում նա չի կորցնում ոչ մի միավոր, ցուցաբերելով պաշտպանություն սրունքի հատվածով։ Արգելի բարեկամներ, այսօր ձեզ համար այս ամենը պատրաստել։ Զանգարելով հետևյալ հեռախոսահամարին կարող եք դիմել Հայաստանի կամեք ֆեդերացիա։ Ցանկանում եք ունենալ գեղեցիկ մարմին, լինել ուժեղ եւ պրոֆեսիոնալ, ապա եկեք մարզվենք միասին։ Ձեզ հետ է Հայաստանի կամեք ֆեդերացիայի նախագահ Հովհանես Ղուկասյանը։